penicillin ormanii zăpâiță, libertar socialism. Եվ հաջորդ անգամ կլինի Նազարեթի զեկույցը, խաղաղության տնտեսություն և պատերազմի տնտեսություն։ Իսկ այսօր ուրեմն համաշխարհային ճգնաժամի անգծելիությունը և լուծման հնարավորությունները։ Ազատական գաղափարախոսությունը, որով հաստացի գոնե հոգեպես ցանկությունների վայրում, առաջնորդում է ժամանակակից աշխարհը, հիմնված է, ինչպես գիտենք, մարդու իրավունքների վրա և հիմնական իրավունքն է, հա, մարդու կյանքի իրավունքը, ապրելու իրավունքը։ Սակայն այդ իրավունքը պետք է հասկանանք ոչ միայն բացասականորեն, այսինքն, որ մարդուն չի կարելի սպանել, այլ պետք է հասկանանք իր ամբողջ օրինակությամբ, ինչ է նշանակում կյանքի իրավունք։ Դա նշանակում է նաև սնվելու իրավունք, հագնվելու իրավունք, տանիք ունենալու իրավունք, մշակույթից, կոմունիկացիաներից և այդ ամենիչից օգտվելու իրավունք։ Եվ տեսնելով աշխարհի վիճակին, մենք տեսնում ենք, որ այդ իրավունքը ոչ մի տեղ նույնիսկ ճանաչված չէ որպես մարդու իրավունք։ Եթե նայենք անգամ շվեդական սոցիալ-դեմոկրատական ուսակցության ծրագիրը, հա, նոր շվեդական սոցիալական կառույցը ամենաառաջադեմներից է, ամենամարդասերերից, մենք կտեսնենք, որ այնտեղ ոչ մի տեղ հաստատված չէ մարդու կյանքի իրավունքը։ Այնտեղ հայտնված է ուրեմն ցանկություն, հնարավորինս չափ մարդասիրական հիմունքների վրա, հա, ապահովել այդ մարդու իրավունքը։ Մարդու իրավունք չի կոչվում ապահովել մարդու սոցիալական կարիքները, բայց հաստատված չէ, որ մարդը իրավունք ունի ապրելու։ Այդ իրավունքը աշխարհում միջնորդավորված է աշխատանքով։ Այսինքն, աշխատիր, այդ դեպքում դու կունենաս ապրելու իրավունք։ Դա գիտակցության մեջ շատ խոր է նստած է։ Եվ գալիս է հավանաբար քրիստոնեական առասպելից, հա, որ մարդը արտաքսված է դրախտից և պետք է քրտինքով աշխատի հացն անապազորյա, որպիսի այդ անեծքը ժամանակի ընթացքում ինչ-որ ձևով վերանա և շտկրի։ Եվ մենք տեսնում ենք, որ ամենուր հաստորեն, երբ մենք խոսում ենք, որ մարդիկ առնչվում են իրար հետ, իբրև ազատ մարդիկ, հա, իբրև քաղաքացիներ, որոնք ունեն իրավունքներ, որոնք ամրագրված են ցամանակություններում, այն ամենայնիվ այդ քաղաքացիք, ուրեմն ոչ մեկը դրանցից չի կարող վստահ լինել, որ նա ունի կյանքի իրավունք հենց այս տնտեսական չափման մեջ։ Ուրեմն ներկայիս աշխարհի ճգնաժամը, տնտեսական ճգնաժամը կերպարանքով, հա, ֆինանսական, որը հանդես եկավ, դա իրականում հասարակության կազմակերպման և տնտեսավորման, մարդու իրավունքների ճգնաժամը։ Ուրեմն այն ամենայնիվ աշխարհը էլիտար է, և ցանկանալով պահպանել այդ էլիտար աշխարհի էլիտիստական կազմակերպումը, ուրեմն այսօր դրա պահպանման հիմնական եզրը հանդիսանում է հենց աշխատանք։ Եվ եթե նայենք Ամերիկայից մինչև Հայաստան, տնտեսության հաջողության գրավականը համարվում է աշխատատեղեր ստեղծելը։ Այսինքն աբսուրդ շուրտված սիտուացիա, ոչ թե ստեղծել ապրանք և առանց այլևալությունների անվանենք դա այսուհետ փող, փողը դա ունիվերսալ համարժեքն է։ Ուրեմն ոչ թե ստեղծել ապրանք, ստեղծել փող, այլ ընդհակառակն հնարավոր է ծախսել փողը հանրային միջոցները, որպեսզի ստեղծել ավելի ու ավելի նոր և նոր աշխատատեղեր։ Ուրեմն տնտեսության նման ընկալման դեպքում մենք ընկնում ենք այդ էքստենսիվ տնտեսության պատկերացման մեջ, հա, որը ինչպես համարվում ենք մենք այսօր կործանեց սովետական միությունը, հա, օրինակ, երբ որ ստեղծում է տնտեսություն տնտեսության համար, երբ որ ստեղծում է աշխատանք աշխատանքի համար, չարերակ օրոցքի նման այդ աշխատանքը շատանում է և ուրեմն չի բերում սակայն արդյունքի։ Երբ որ դու ներդնում ես հանրային միջոցները, օրինակ ցելինամ, հա,
բանաների վրա, մշակելու վրա, բայց չէ ստանում նույնիսկ այն միջոցները, որը ներդրեցիր, ավելի քիչ է ստանում, երբ որ դու ներդրում ես միջոցները, ուրեմն հսկայական ինչ-որ արդյունաբերություն ստեղծելու վրա, արդյունաբերությունը սկսում է վերարտադրել արդյունաբերություն, գործարանները սկսում են արտադրել գործարաններ, բայց արդյունքում չի գալիս ուրեմն դրա պարզապես եկամուտը. Այսօր մենք գտնվում ենք, աշխարհը գտնվում է այդ էքստենսիվ տնտեսության ուրեմն ցիկլում, երբ որ նա արտադրում է աշխատանք և համարում է, որ աշխատանքը, այլ ոչ թե աշխատանքի արդյունալությունն է, ուրեմն տնտեսական աճի և տնտեսական բանի հիմնական գրավականը։ Դա հանգեցնում է ուրեմն ճգնաժամային իրավիճակին, երբ որ փողը համատարած բոլոր մակարդակներում, բոլոր հարթություններում չի հերիքում, և սակայն այդ չհերիքող փողը նույնպես վատնվում է աշխատատեղեր ստեղծելու վրա, և արդյունքում, ինչպես Լացարատոն էր ասում ուտոպիանայի նախկին բանախոսը, այսօր աշխարհում լավ աշխատանք համարվում է, ուրեմն լավ աշխատատեղեր համարվում են աշխատատեղերի 20%-ը, 80%-ը համարվում են այսպես կոչված վատ աշխատատեղեր, որոնք մարդիկ զբաղեցնում են հարկադրված, որովհետև հիմնական մոտիվացիան, ուրեմն 80%-ով մոտիվացիան աշխարհում աշխատելու, դա սովի վախն է, և սովի վախով դրդված, այդ մոտիվացիայի վրա է կառուցված աշխարհի տնտեսությունը, ուրեմն սովի վախից դրդված մարդկանց 80%-ը զբաղեցնում են աշխատատեղեր, որոնք իրենք հենց գնահատում են սոցիալական տարբեր հարցումների ընթացքում իբրև վատ, որ ազատ պայմաններում իրենք չէին զբաղեցնի այդ աշխատատեղերը։ Այսինքն մենք խոսում ենք իբր թե հաղթանակած, հա, մարդասիրական համակարգի մասին, մարդու իրավունքների վրա խարացված ժողովրդավարական համակարգին, որտեղ մարդկանց 80%-ը սովի վախից հարկադրված, ուրեմն անում են այն, ինչը իրենք անել չեն ուզում։ Աշխատանքի ընթացքում մարդը վաճառում է փաստորեն ինքներեն, երբ որ նա չի վաճառում իր աշխատանքի արտադրանքը, այլ վաճառում է իր աշխատանքը, նա վաճառում է ինքներեն, նա ասում է շաբաթական 40 ժամ, ես տրամադրում եմ ինձ, իմ ամբողջ ուրեմն կարողություններով, իմ ազատությունով, ես վաճառում եմ իմ ազատությունը շաբաթական 40 ժամ, որպեսզի հնարավորություն ունենամ ապրել, որպեսզի հնարավորություն ունենամ վայելել այդ կյանքի իրավունք։ Ուրեմն մարդկանց համար դա համոզիչ չէ, մարդիկ զգում են, ինչքանով գիտակցում են, դա այլ հարց, շատերի գիտակցում են, բայց մարդկությունը համատարած զգում է, որ իրավիճակը նորմալ չէ, որ մարդկային քաղաքակրթությունը, հա, իր գիտատեխնիկական հատվածը, իր սոցիալական մտքի հատվածը եւ այլն, արդեն արտադրել են մի այլ աշխարհ, մի այլ աշխարհ, որտեղ գործնականում հնարավոր է ապահովել այդ մարդու իրավունքը, եւ որ չգիտես ինչու իրանք գտնվում են մի ուրիշ աշխարհում, որտեղ այդ իրավունքը ապահովված չէ, և դա բերում է նրան, որ մարդը կորցնում է մոտիվացիա, այստեղից է գալիս այդ բանի, հա, էմիգրացիայի ֆենոմենը, երբ որ մի կողմից չեն հերիքում աշխատողներ և տնտեսությունները ստիպված են ներկրել աշխատողներից երրորդ աշխարհից, հա, և մյուս կողմից ունեն սեփական աջող գործազրկություն, այսինքն մարդը այնուամենայնիվ գիտի, որ նա պարտավոր չէ գտնվել հասարակական տնտեսական այդ վիճակում, որ իր ապրելու իրավունքը կարելի է գործնականում ապահովել, և մարդը սկսում է դիմել ուրեմն ներքին էմիգրացիայի, նա հեռանում է տնտեսությունից, նա պատրաստ է չլինել այլևս տնտեսական կյանքի մասնակից,
մենակ չմասնակցել այն փոստությունում, որը պաստորեն փաստացի արդար չէ։ Նում շատ հետաքրքիր պատմություն էր վերջերս ես Գերմանիայում, այդ Հայնց թե Հերց չեմ հիշում, 4 ուղեղ նպաստ կա կոչվող, որը տրամադրվում է երկար ժամանակ չաշխատող մարդկանց և որը կազմում է կարծեմ 368 եվրո ամսական։ Եվ Սահմանադրական դատարանը Գերմանիայի քննարկեց այդ հարցը և որոշեց, որ քանի որ ցամանդրությունում դրված է, որ Գերմանիան սոցիալական պետություն է, սոցիալական պետությունը նշանակում է, որ կյանքի իրավունքը մարդու առևտրված է, այդ 360 եվրոն բավական չէ կյանքի համար։ Եվ դատարանը պահանջեց վերանայել այդ գումարը։ Ուրեմն Մերկելի կառավարությունը վերանայեց այդ գումարը և ավելացրեց 5 եվրոյով ամսական։ Հսկայական սկանդալ առաջացավ, թե ձեր եք առնում Սահմանադրական դատարանին, ես ինչ է, Մերկելը ասեց, տեսեք, փող չկա, ոնց որ հաշվում ենք, փող չկա, չի հերիքում, 5 եվրոն կարենք ավելացնենք, բայց ավել ոչ մի ավելացնենք մենք չենք կարող։ Եվ շատ մեծ բանավեճ առաջացավ, երբ որ այնտեղ կոալիցիայի Ռոմանդես դերվել է, չեմ հիշում ինչ պաշտոն է գրավում, կոալիցիա անդամներից մեկը ասեց, որ առհասարակ այդ հերթ 4-ը պետք է վերացնել, որտեղ դա վիրավորական է աշխատող մարդու համար, որը աշխատում է, բայց ստանում է մոտավորապես նույն 368 եվրո։ Եվ նա մտածում է, ինչու ուրիշ մեկը, որը չի աշխատում, պետք է ստանա նույն 368 եվրո։ Այդ Վեստերվելեն այստեղ ուրեմն խորամանկություն է անում։ Նա չի ասում, որ անկախ նրանից մարդը աշխատում է, թե չէ, նա պետք է ստանա այդ գումարը դրանից հետո, եթե ուզում է, որ ավել լինի, թող աշխատի, թող աշխատողը կրկնակի ստանա այդ 368 եվրո, այլ ոչ թե համեմատի աշխատողին ու չաշխատողին, որոնք ստանում են նույն գումարը։ Եվ զարմանալի է, որ այդ փաստարկը ոչ մի անգամ այդ բանավիճում կարծես թե չհնչեց։ Եվ եղած իրավիճակը անգամ չի մնում նույն հարթության վրա, քանի որ մենք նշեցինք, որ սա էքստենսիվ տնտեսություն է, տնտեսություն, որը արտադրում է աշխատատեղեր, այլ ոչ թե արտադրանք, փաստացի արդեն այսօր այդպես է։ Ուրեմն դրա բան իջնող ցիկլն է սկսել, հա, այսինքն սոցիալական այն ազատությունները, նպաստները, որոնք կան, ենթակա են հետագա կրճատման, մեծ բողոքներ, մեծ խռովություններ, հա, եղան վերջերս Ֆրանսիայում, այդ բանը թոշակի տարիքը ավելացնելու կապակցությամբ, որոնք սակայն ոչ մի բանի չբերեցին, թոշակի տարիքը ավելացավ, և մնացած բոլոր ուրեմն սոցիալական ազատությունները կամաց-կամաց ենթակա են կրճատման, որովհետև երբ որ տնտեսությունը ճգնաժամային է իր բնույթով, երբ որ դա անարդյունավետ է, ուրեմն լինելու է այդպես, փողը լինելու է շատ և շատ ավելի քիչ ժամանակի ընթացքում։